Արեւմտահայերէնով հաղորդումներու շարքն է։ Ես Շաքէ Մանկասարեանն եմ։ Հայաստանի Հանրային ռադիոյի եթերով գզրուցենք, գանտրատեռնանք դարբեր թեմաներու շուրջ արեւմտահայերէնով։ Սիրելի ռադիո լսող բարեկամներ, ողջույն ձեր բոլորին։ Այս հաղորդման ընթացքին կանտրադառնամ գրող հրապարակակիր Լեւոն Շառոյեանի հոդվածներեն մեկուն մասին, որոնք խորակիրն է Գերսամ Ահարոնեան Հարիւրամեակ։ Հոդվածը լույս տեսած է Ամերիկայի Հայրենիք շաբաթաթերթի մեջ 2016 թվականին։ Գրող Լեւոն Շառոյեան իր հոդվածի դողերուն մեջ գգրե. Նոր սերունդը հավանաբար ոչ մեկ գաղափար ունի, թե ով էր Գերսամ Ահարոնեան։ Հիներս ագան գջանչնան։ Սպիրկահայ մամլո այս պայլուն ու երգարամյած զարան, որ 1948-ին մինչև իր մահը 1981, լման 33 տարի ծերնհասորեն խմպակրեց Բեյրութի զարթոնք օրաթերթը, անոր էչերուն վրա պրելով առաջնորդող խոտվածներու, քաղապարաշունչ պատկամներու, գամ խմպակրագաններու ձավալուն սյունակներ, որոնք թե հայերեն լեզվի հղգված ու գեղեցիկ նմուշներ էին, թե այլ հանրային գարձիկ կծևավորեին մեր ժողովուրդ ու հուզող ինչ-ինչ հրադապարձերու շուրջ։ Գերսամ Ահարոնեանի անունը այդպես ալ կրետե գնույնանար զարթոնքի հետ, մեգը միսեն, գախյալ մեգը միսով պայմանավոր։ Գերսամ Ահարոնեան Ահարոնեան զեյթունցի ծնողներու զավագեր, ծնած 1916-ին Մարաշ։ Իր հայեցի հաստիարակության մեջ կարևոր թեր խաղաց Հալեբը, ուր ստացավ իր նախագրթությունն ու երկրորդական ուսումը հայ ավետարանական Փեթել Բարժարան և Ալեպո քոլեջին մեջ։ 1935-ին մեկնեցավ Գիբրոս, ուր հետևեցավ Մելքոնյան գրթական հաստատության Վարժաբեդանոցի երկամյա դասընթացներուն, ուսուցիչ ունենալով Վահան Թեքեյանը։ Հետո միևնույն գրթօջախին մեջ ալ պաշտոնավարեց 5 տարի, 1937-ին 1942։ Բեյրութ հաստատվելով Գերսամ Ահարոնեան լծվեցավ հանրային գուսակցական հևքոտ աշխատանքներու, ստացնեց զարթոնքի խմբագրապետությունը, երկար տարիներ ուսուցչագործեց հայ բարեգործական ընդհանուր միության Թարուի Հակոբյան և Հովագիմյան Մանոկյան զույգ վարժարաններուն մեջ, ուր գտասավանդեր հայոց պատմություն, ծերնհասորեն տասախոսեց հյուսիսյան հայագիտական հիմնարկեն ներս, հիմնարդիրներեն մին եղավ Թեքեյան մշակութային միության 1947-ին, Փարունակ Թոմասյանի, Հրաչիա Սետրագյանի, Հայգաշեն Ուզունյանի և քանի մկաղապարագից ընկերներու հետ։ Ռամգավար ազատական գուսակցության ամենեն հեղինակավոր ու գարգարուն թեմքերեն միներ Գերսամ Ահարոնեանը։ Գկործեր թե զուտ գուսակցական, թե միութենական, թե գրթական, թե մամլո մարզերուն մեջ հավասարապես։ Գպատմվի թե երբ սկիզբ պարավ Բեյրութի Թեքեյան Գետրոնի շինության ծրագիրը 1969-ին, Գերսամ Ահարոնեան միջև Ամերիկա քնած տրամահավաքի ու Լիբանան վերադարձավ լեցուն մախաղով ու արդյունավետ իրակործումներով։ Իրեն համար մտասևերում մնաց միշտ արեւմտահայաստանի թադը։ Այս հարցին նվիրեց հրապարակրական վերլուծական անհամար հոդվածաշարքեր, խրախուսելով հայ զանգվածները քալելու մեծ երազի ճամփուն վրայեն։ Այո, մեծ երազի ճամփուն վրա։ Ասիգա հայկական հարցին խոր ու բազմագողմանի սերդողության նվիրված իր 72 խմբագրականներու մեկ ժողովածուն էր 1964-ին, ուր գկձեր Գերսամ Ահարոնեան մեր ժողովրդին փշոտ ու արինոտ ուղին։ Մեծ երազի ճամփուն վրա քիրքը հրադարակվեցավ երիցս, հետակային ալ թարգմանվեցավ անգլերենի։ Շատեր Գերսամ Ահարոնեանը գոչեցին մեծ երազի ճանապարհորդը։
իր շատ կարևոր ու անգորնչելի մեկ կորզնալ, այն հաստափոր Հուշամադյանը եղավ, որ նվիրված էր մեծ եղերնի 50-ամյակին 1965-ին։ 1140 էջնոց ու 400 պատկերներով բացարիք ժողովածումն էր այս Հուշամադյանը, որ այնքան լայն ժողովրդականություն վայելեց ամենուրեք, 20 տարվան ընթացքին արժանանալով 3 իրարահաճոր տպագրություններու։ Զարթոնք օրաթերթի կարևոր ու անմոռանալի իրակորձումներեն մեկն էր ասիգա։ Զոր քլուխանեց Գերսամ Ահարոնեան, իրեն օգնական ունենալով ողբացյալ արձակագիր Նազարեթ Թոփալյանը։ Գերսամ Ահարոնեան, իբրև հմուտ պատմակիր ու աշխարհակրակետ, աչքի լույս թափեց այս ծանրաձանր Հուշամադյանին վրա, գրծավ բազմադասնյակ մտավորականներու աշխատակցությունը ապահովելանոր ու գազմել իր տեսակին մեջ աննախընթաց ժողովածումը։ Մեծ եղերնի իսկական հանրակիտարանը այստեղ ներկայացված էին 1915-ին Թրք Հայաստանի ու Գիլի գյոփոլոր քաբարներուն գոտորածները, դարակրության եւ աքսորի պատմությունները, գարելի մարամասնությամբ ու արժեքավոր դգայություններով։ Մեր արչեպ կբարձվեին արինոտ ոթիսականները, դարոնի ու վանի, գեսարյո ու յոզգաթի, իզմիրի և պյութանյո, գարնո ու խարպերթի, հաջնի ու զեյթունի, եթեսյո և դրաբիզոնի։ Հադորը ուներ բատմակրագան, հուշակրագան, պաստակրագան ու կրագան մեծ արժեք։ Գերսամ Ահարոնեան այս Հուշամադյանին հարաչափանին մեջ կքրեր. Ջիկ մնե այս վերհիշեցնելու աղետը, փորձ մնե ուրվագծելու պատմությունը մեր ժողովրդի դարակրության, չարչարանքներուն ու փնաչնչումին եւ քերազանց ուժերու թեմ անօրթիցազնական մարդընչումներուն։ Ջիկ մնայե նոր սերունդին արչեւ բարձելու մեր ժամանակագից պատմության ամենեն արինոտ էջը, պայցման ավանց շեշտելու իրասկային ժառանգությունը կամ իր հողային իրավունքները բահանչելու բացարձակ անհրաժեշտությունը։ Գերսամ Ահարոնեան հետոգը շարունակեր. «Ողբի եւ գոծի մատյան մչե այս, եւ մեր նպատակը չէ եղրամայրերու բարդվածներու արատ նյութ հայթայթել»։ Թրքական ցեղասպանության ամենավայրակ պատկերները բարձելով ու թիդելով հանդերձ, մենք կչանանք խածնել մեր շրթները եւ զսպել մեր արցունքները ու չընկճվիլ երբեք, այլ ընդհակառակը մենք կփորձենք ներշնչվիլ մեր քոյամարդի հայրենանվեր հերոսներու սխրագործություններեն ու խանդավառվիլ այն մեծ հրաշքով, որ մեր բազմաչարչար ժողովրդի վերածնունդն է։ Անոր պետական եւ ազգային օջախին վերագանքնումն է, ու մենք կվճրենք արցունքի հովիտեն անցնել է յետք, քալել անհողթողթ մեր մեծ երազի ճամփուն վրա, քալել ինքնավստահ թեպի վերջնական հաղթանակ։ Ինչ մեծ հավատք, ինչ անընկճելի քաղաքապարական համոզում։ Սպիրկի առաջին սերունդի հանրային ու մամլոքորձիչներու նիվիրյալ փաղանքին ուշակրավ մեկ թեմքներ Գերսամ Ահարոնեան։ Եվ այսպես սիրելի ռադիո լսող բարեկամներ, դուք լսեցիք Արեւմտահայերէն հաղորդումներու շարքը, հաղորդման ընթացքին անդրադարձակ քրող հրապարակակիր Լեւոն Շառոյանի հոդվածներեն մեկուն մասին, որուն խորաքիրն է Գերսամ Ահարոնեան
Հարիւրամեակ. Հոդվածը լույս տեսած էր Ամերիկայի Հայրենիք շաբաթաթերթին մեջ 2016 թվականին։ Հաղորդումը պատրաստեց եւ ներկայացուց Շաքէ Մանկասարեանը։ Եվ ես սիրով կսպասեմ ձեզ հաջորդ կիրակի նույն ժամուն կհանդիպինք։